Հեռանկարի տաղավարում է Արաբագետ Սարգիս Գրիգորյանը, շնորհակալություն Սարգիս, քաղաղության աղբյուրը թուրքական օպերացիայի ընթացքի մասին արդեն բավականին խոսվել է, ես առաջարկում եմ դիտարկել հիմնական խաղացողների դիրքորոշումները և սկսենք Միացյալ Նահանգներից, որովհետև նրանց դիրքորոշումը առավել նշանակալից է և առավել հետաքրքիր է։ Հետ քաշելով իրենց զորքերը այդ գոտուց, նրանք կարծես թե կանաչ լույս տվեցին այդ օպերացիայի համար։ Համաձայն եք? Այո, իհարկե։ Անխոս, այնտեղ իհարկե զորքերը պետքան չկային Միացյալ Նահանգների, թվով 50-ից 100 զինվորներ էին կանգնած, բայց սա իրոք համաձայն է, որ կանաչ լույս էր և համաձայնության արդյունք էր, որովհետև երկար ժամանակ է բանակցում էին կողմերը, և համաձայնեցված գործողություններ են, այսինքն Միացյալ Նահանգների հետ է քաշում իր զինվորներին անվտանգավոր գոտուց, որտեղ որ պետք է սկսվեն թուրքական օպերացիան։ Ինչու է Միացյալ Նահանգները դա արել, այսինքն նրանք դժգոհ էին քրդերից, նրանք չափից դուրս ինքնուրույն էին քրդերը, ուզում էին ինքնավարություն, դա էր պատճառը։ Այս շատ լավ հարց եք տալիս, իրոք ես այստեղ տեսնում եմ Միացյալ Նահանգների, կարելի է սա բնորոշել որպես Միացյալ Նահանգների մերձավոր արևելյան քաղաքականության կտրուկ փոփոխություն, մի փոքրիկ հատվածին է վերաբերում իհարկե, բայց ամեն դեպքում Միացյալ Նահանգները իրենց հայտարարած սկզբունքներին դեմ գնացին, որովհետև իրենք քրդերին տեսնում էին որպես իրենց դաշնակիցներ, փորձում էին որոշակի սցենարներ և ծրագրեր մշակել այս տարածքի հետ կապված, հատկապես քրդերի դաշնակից, քրդերի մասնակցությամբ, բայց հանկարծ մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգները իրենց տեղը ըստեյության զիջում են թուրքերին։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ փոփոխություն է տեղի ունենում հատկապես սահմանամերձ հատվածի հետ կապված։ Այդ տարածքները մեծ են քրդական վերահսկողության, բայց այս պահին միայն խոսքը գնում է հատկապես այդ սահմանամերձ հատվածի հետ կապված, որտեղ որ թուրքերը պահանջել են, որ ամերիկյան զինվոր չլինի, որպեսզի նրանք կարողանան լայնամասշտաբ, այսպես ռազմական գործողություն սկսել։ Այս կտրուկ փոփոխությունը ինչով է պայմանավորված։ Ես կարծում եմ Միացյալ Նահանգները փորձում է գտնել լուծումներ սիրական հակամարտության, բայց այդ լուծումներում նրան պետք են դաշնակիցներ։ Ժամանակ առ ժամանակ դաշնակիցները Միացյալ Նահանգները փոխում է, որովհետև դաշնակիցները արդեն սկսում են ըստ էության խաղի կանոններով շարժվել։ Դրանցից էին նաև քրդերը, որովհետև չմոռանանք, որ եթե կան կարմիր գծեր, որոնք որ պետք է չանցնեն, ես կարծում եմ քրդերը փորձել են այդ կարմիր գծերը անցնել։ Սա այսպես ենթադրություններ են, հավանաբար այս սցենարն է, որովհետև ըստ էության մյուս կողմից էլ իրենց դաշնակից Թուրքիան է, ՆԱՏՕ-ի անդամ, որին անմիջապես սպառնում էին այս քրդերը, և այդ մասին Թուրքիան բազմից է հայտարարել, և այս ստեղի քրդերին Թուրքիան համեմատում է ՊԿԿ-ի հետ և նրան ասոցացնում է ՊԿԿ-ի հետ, ՊԿԿ-ի ճյուղավորումներն է համարում վահաբեկիչներ, և այս վահաբեկիչների դեմ պետք է պայքարել։ Պատահաբար չի, որ այս երեք հիմնական ռազմական օպերացիաները հենց Թուրքիան հայտարարում է ընդդեմ վահաբեկիչների, ՊԿԿ-ի և Իսլամական պետության։ Թրամփն ասում է, ռազմական օպերացիան լավ գաղափար չէ, բայց մյուս կողմից ասում է, քրդերը մեզ չեն օգնել երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Համաձայնակ բավականին արտառոց հիշատակում է, ի՞նչ կապ ունի երկրորդ համաշխարհային պատերազմը։ Շատ բան կարելի է հիշել, նաև 2003 թվականի ռազմական գործողություններում Թուրքիան չօգնեցին Միացյալ Նահանգներին։ Այնպես որ տարբեր դրվագներ հիշելով ներկայիս իրողություններին դու չես կարող բացատրություններ տալ կամ արդարացնել։ Ամեն դեպքում Թրամփը նաև խոսում էր այն մասին, որ ես ուշի ուշով հետևում եմ, կարծեմ։ Միշտ իր գրառումների վերջում այդ ֆրազան նա կիրառում է, այսինքն հավանաբար կան պայմանավորվածություններ, որտեղ որ Թուրքիան պետք է չանցնի այդ պայմանավորվածությունը, այսինքն կան դեր չանցնի։ Նա ասում է, կոչնչացնեմ թուրքական տնտեսությունը, եթե Թուրքիան անի այն, ինչ Միացյալ Նահանգները անթույլատրելի են համարում։ Ինչն են Միացյալ Նահանգները համարում անթույլատրելի։ Ես կարծում եմ, այստեղ խոսքը գնում է մի քիչ ավելի խորքային ռազմական գործողությունների մասին, այսինքն մի քիչ ավելի խորք ռազմական գործողություններ, հավանաբար
Միացյալ Նահանգները համաձայնել են, որպիսի այդ ռազմական գործողությունները իրականացվեն հենց այն հատվածներով, որտեղ որ այ Էրդողանը ցույց է տալիս այդ հատվածները 30 կիլոմետր խորությամբ, իսկ ոչ ավել։ Որտեղ 30 կիլոմետր խորությամբ ավել հատվածներում արդեն սիրիական էներգակիրներն են դեժձոր նահանգում եւ այստեղ կարծում եմ Միացյալ Նահանգները ունի նաեւ շահեր։ Եվրահանձնաժողովը ասում է, հասկանում ենք Թուրքիայի մտահոգությունները, բայց կոչ են կանում կանգնեցնել օպերացիան։ Առանձնապես կտրուկ չի դից թեթև է, այսպես ասած, քննադատությունը։ Դե ամեն դեպքում Թուրքիան փորձում է երկար տարիներ փորձում էր ապացուցել, որ այստեղ այս տեղի քրդերը դրանք պեկական են։ Նույնիսկ պեկայի ոչ թե ճյուղավորումն է, այլ պեկական են։ Հետևաբար, եթե դուք պեկականին ճանաչում եք որպես ահաբեկչական կառույց, այդ ահաբեկչական կառույցը իմ սահմանին մոտ տարածքները վերահսկում եւ չի բացառում այդ կառույցը նաեւ հարձակումներ իրականացնի այս տարածքներից եւ դրանով է պայմանավորված որ ինքը միջազգային հանրությանը սա ներկայացնում է որպես ահաբեկչության դեմ հակառակորդական պայքար։ Ես կարծում եմ, այո, կարողացել է համոզել, որ պետական ահաբեկիչներ են, կարողացել է համոզել, որ այս տարածքներում իսլամական պետություն դեռևս կա, եւ այս ահաբեկիչների դեմ պետք է իրականացնել գործողություններ։ Այ կան երկրներ, որոնք չեն համոզվել, եւ եթե այս երկրները բավական խորն են մտածում, պարզ է դառնում, որ Թուրքիան ունի շահերը տարածաշրջանում, մասնավորապես Սիրիայում եւ մասնավորապես Սիրիայի այս հատվածում, եւ դրանով է պայմանավորված նաեւ Թուրքիայի հավաքնոտ վարկագիծը այս հատվածում։ Եվրահանձնաժողովի նախագահ Յունկերը ասում է, որ ստեղծեք, եթե ստեղծեք այդպիսի այսպես կոչված անվտանգության գոտի, չմտածեք հանկարծ, որ մենք դա կֆինանսավորենք։ Ինչ նկատի ունի։ Դե անվտանգության գոտի խոսելիս Թուրքիան նաև որոշակի պլաներ ունի, այսինքն անվտանգության գոտում նա պետք է բնակեցնի, այդ մասին բացահայտ հայտարարում են փախստականների, որոնք որ գտնվում են Սիրիայի Թուրքիայի տարածքում, մոտ 1.5-2 միլիոն փախստականներ նպատակ ունեն բերել եւ այստեղ տեղավորել։ Թուրքամետ, հա, ինչ որ ցեղեր։ Ոչ, Սիրիայի փախստակ արաբներ են, որոնք որ այս հակամարտության ընթացքում փախել էին Թուրքիա եւ որ փախստականի կարգավիճակով հայտնվել են Թուրքիայում, եւ հիմա Թուրքիան այս խնդիրը լուծելու համար այստեղ վերում է եւ բնակեցնում այս այդ 4 միլիոնից 2-ին։ Եւ դրանով նաեւ պատնեշ ստեղծում ըստեյության նպատակներից մեկը դա է Թուրքիայի, պատնեշ ստեղծում երկու քրդաբնակ, Թուրքիայի քրդաբնակ եւ Սիրիայի քրդաբնակ հատվածներ միջեւ։ Եվ Եվրամիությունը ասում է, որ դրան փող չի տա։ Ես կարծում եմ Թուրքիա, չգիտեմ, Եվրամիությունը ինչին փող կտա, թե չի տա, բայց ամեն դեպքում Թուրքիան արդեն իր այս հատվածի հետ կապված իր ֆինանսական եւ տեսլականը ներկայացրել է, որովհետեւ վերջերս համացանցում տարածում էին լուսանկարներ, թե ինչպիսի խաղահարապարակներ, շինություններ, նոր համերգասրահներ, մշակութային կենտրոններ, այսինքն այս հատվածի հետ կապված, եւ այստեղ ինքը կարծես նաեւ պատրաստ ֆինանսավորել, միայն թե հնարավորություն տան, որ այս հատվածը նրանք վերահսկեն եւ այստեղ բերեն այդ փաստականներին։ Ռուսաստանն ասում է, որ Սիրիայի տարածքային ամբողջականություն նրանց համար կարևոր է, եթե դրան բան սպառնա, ապա նրանք կօգտագործեն դիվանագիտական մեխանիզմներ, բայց Սիրիան արդեն տարածքային առումով ամբողջական չէ, չէ՞։ Համաձայն եմ, սա հենց սպառնում եմ Սիրիայի ամբողջականությունը, որովհետև թուրքական զինուժը հայտնվում է Սիրիա, անկախ Սիրիայի տարածքում, որտեղ Սիրիայի իշխանությունները նրան չեն էլ հրավիրել։ Բայց այնտեղ երրորդ անգամ արդեն։ Այնտեղ չի տիրապետում Ասադը այդ տարածքին միևնույն է։ Ոչ, այս հատվածներում նա չի տիրապետում, այստեղ կային որոշակի ներկայություն զինվորական կամիշլիում եւ հասակեյում, բայց ամբողջ տարածքը Եփրատից արևելքնկած ամբողջությամ կոմեն քրդերը։ Բայց կարծում եմ Ռուսաստանը հետեւյալ խնդիրն է լուծում սրանով. նախ ցույց է տալիս քրդերին, որ նրանք պետք է փոխեն իրենց դաշնակիցներին, եթե ժամանակին Միացյալ Նահանգներն էին, ապա Միացյալ Նահանգները չկարողացան ապահովել ձեր անվտանգությունը, եւ հիմա դուք պետք է փնտրեք ավելի վստահելի դաշնակիցներ։ Նո համառաբար խոսքը գնում է Դամասկոսի մասին, այսինքն սիրական ներկայիս իշխանությունների։ Սա լուծումներից մեկն է, կարծում եմ։ Նման փորձեր եղել են ժամանակին թուրքական ռազմական ինտերվենցիայի ժամանակ, հատկապես Աֆրինի ռազմական գործողությունների, Զիթենիջոխ ռազմական գործողությունների ժամանակ նման բանակցություններ կապեր եղել են, բայց քրդերը չընդունեցին պայմանները։ Կարծում եմ, սա պետք է, դա հիշում ենք ինչպես ավարտվեց, սա պետք է ցուցիչ լինի, եւ այս պահին, այս փուլում կարծում եմ, սա լուծումներից մեկը կլինի, որ բանակցեն Դամասկոսի հետ եւ ընդհանուր հայտարարի կան, որպեսզի կասեցնեն թուրքական առաջխաղացումը։ Իրան, Ռոհանին ասում է, որ բայց չէ, որ մենք Թուրքիայի եւ Ռուսաստանի հետ պայմանավորվել ենք, որ այդ անվտանգության գոտին պետք է ստեղծի Սիրիայի կանոնավոր զորքը, այսինքն Թուրքիան խափել է նրանց։
Ես կարծում եմ տարածքը, հատկապես դերձորի հատվածը իր էներգակիրներով գրավում է բոլորին, այդ թվում Իրանի Իսլամական Հանրապետությանը։ Պատահական չէ, որ այս հատվածում բավական ակտիվ են պրոիրանական խմբավորումները դերձորի նահանգում, Սիրիա-Իրաքյան սահմանամերձ հատվածում, և իսկ պայմանավորվածություններ կարծում եմ ամեն դեպքում եղել են, և նաև որոշակի համաձայնություն կարող է եղած լինել նաև Իրանի Իսլամական Հանրապետությունից։ Իրանը բավական առանցքային խաղացող է, և չեմ կարծում, որ Թուրքիան գնալով նման գործողությունների չէր կարող չխորհրդակցել նաև Թեհրանի հետ։ Ամեն դեպքում քրդերը մասնավորապես տարածաշրջանային 4 երկրների համար դրան գլխացավանք են, առավելևս ակտիվ քրդերը, և կարծում եմ Իրանի Իսլամական Հանրապետությունն էլ այս առումով նաև առաջնորդում է այդ սկզբունքով, ճնշելով քրդերին, ճնշում են քրդական խնդիրը նաև ոչ միայն տարածաշրջանում, այլ արտատարածաշրջանային նրա պրոյեկցիաները։ Վերջին հարցը, այդ սիրիական դեմոկրատական ուժերի միավորը, որի մեջ մտնում է, հա, քրդերի ժողովրդական ինքնապաշտպանության ջոկատները, նրանք վերահսկում են ինչ-որ տարածք, որտեղ կան և փախստականների ճամբարներ, և կան ճամբարներ Իսլամական պետության գերիների համար։ Կարող է, երբ որ թուրքերը հարձակվեն, այդ գերիները փախնեն և վերածնվի, այսպես ասած, Իսլամական պետությունը։ Շատ լավ հարց եք տալիս։ Երբ որ սկսվեց ռազմական գործողությունները, Թուրքիան Իսլամական պետության բջիջները ակտիվացան և սկսեցին հարվածներ հասցնել Ռաքայում։ Կարծում եմ սա ևս կարելի է մի հատ համաձայնեցված գործողությունների տեսանկյունից դել Թուրքիա և Իսլամական պետություն, բայց նաև երեկվա ավիահարվածները Թուրքիայի շատ հետաքրքիր է, հարվածում էին Կամիշլի և Հասեքիի բանտերի վրա, որտեղ Իսլամական պետության զինյալները ենթադրենք, բայց կան այլ խմբավորների զինյալներ, հավանաբար խուճապ առաջացնելու, որպիսի նաև Իսլամական պետության այս գրոհայինները կարողանան դուրս պրծնել և սկսեն նաև որոշակի ռազմական գործողություններ ներսում։ Այն նման վարկագծով է առաջնորդում Թուրքիան։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։ Հեռանկարի տաղավարում էր Արաբագետ Սարգիս Գրիգորյանը։